Ակում է գիտական գիտարշավներ, օրերով մնալ բնության մեջ եւ շատ անհեթեթ է պարոն Շամշյանի ասածը, որ կարող է ինստիտուտի աշխատողներից որևից է մեկը ինչ որ ծառ կտրի կամ վնասի կամ փչացնի։ Ծա մի կողմից։ Մեզ մոտ աշխատող գիտաշխատողները շատ լավ համարվում են Հայաստանի Հանրապետություն շատ լավ փորձագետներ եւ ծրագրերում բոլորը ընդգրկված են։ Սա համագործակցություն կա միջազգային բոլոր կազմակերպությունների հետ։ Մեր այգի գալիս են արտասահմանյան շատ գիտնականներ, որոնք հիացած են մեր ունեցած կոլեկցիաներով գիտական, հիացած են նաև մեր ունեցած հերբարիումային նյութից, որը գտնվում է Բուսաբանության ինստիտուտում եւ տարածաշրջանում համարվում է շատ հարուստ եւ մեծ հավաքածու ունենք։ Եվ բոլորն իրենց հիացքն են արտահայտում եւ տարօրինակա, որ մեր հայ լրագրողներից կարող են վատ բան ասել մեր այգու մասին։ Այգում ինչ որ լինում է ցանկացած միջոցառում, դա չի արվում է անձի կողմից, հավաքվում է գիտական խորհուրդ, քննարկվում է եւ այս վրանի պատմության հետ էլ հավաքվել է տնօրինությունը, հավաքել է գիտական խորհուրդ, գիտական խորհուրդը եղել է բաց, մասնակցել են բոլոր եւ այգու աշխատողներ եւ բոլոր գիտաշխատողները, մանրամասն քննարկվել է, քննարկվել են ռիսկերը, քննարկվել են ինչ կարող է բերել, ինչ կարող է ունենալ եւ քանի որ ասված որ շատ սուղ միջոցներ ունենք, այդ միջոցները տրամադրվելու են գիտական հավաքածուների խնամքի համար եւ այգին ավելի բարեկարգ պետք է դարձնել։ Մենք ունենք շատ լավ երիտասարդներ, երիտասարդ գիտաշխատողներ, որոնք անցկացնում են շատ լավ էքսկուրսիաներ։ Ես ուզում եմ առիթը օգտագործել եւ հրավիրել բոլորին, որպեսզի գան այգին, որպեսզի միայն լսելով չլինի, որպեսզի տեսնեն, թե ինչ լավ հետաքրքիր էքսկուրսիաներ են անցկացվում Բուսաբանական այգում։ Շատ մեծ էկոկրթական նշանակություն ունի այգին։ Եվ մեր լավ պատրաստված, ասեմ, երիտասարդ մասնագետները պատմում են շատ լավ եւ Հայաստանի բուսականության մասին, եւ այգում գտնվող տարբեր աշխարհամասերի բուսականության մասին։ Էկոկրթական այդ նշանակությանը մենք շատ մեծ դեր ենք տալիս, որովհետև երեխաները մեծանալով, տեսնելով շրջապատի կենսաբազմազանությունը, շատ կարևոր է, որ հասկանում են ինչի պետք է մի քանի բույս լինի, շատ լինի, ոչ մի տեսակի չպետք է վնասել, այդ ամեն ինչը հասկանելով մեծանում են նրանք շատ լավ քաղաքացիներ, շատ լավ մարդիկ, ինչ մասնագիտություններ, որ հետագայում նրանք ընտրեն, միևնույն է, ինչպես մենք բոլորս հիշում ենք, թե դպրոցում ինչպես էքսկուրսիաներ ենք անցկացրել Բուսաբանական այգում, այնպես էլ հիմա երեխաները գալիս են եւ հիացած փայլուն աչուկներով բոլորը գնում են, բացի դպրոցականից նաեւ գալիս են մեզ մոտ ուսանողներ, որոնց մասնակենսաբանական մասնագիտության, գյուղատնտեսական մասնագիտության եւ իրենց պրակտիկան են, բժշկական դեղաբույսերով հետաքրքրող իրենց պրակտիկան են անցկացնում, եւ ես կուզեմ կոչ անեմ, որպեսզի լրատվամիջոցներ ավելի շատ դրականը տեսնեն եւ գան իրոք կտեսնեն այդ դրականը եւ համագործակցություն լինի այգու եւ հասարակության հետ, որպեսզի մենք կարողանանք մեր արած դրական աշխատանքը ցույց տալու տեղ ունենանք, լուսաբանենք։ Առաջին անգամը չի, որ նեգատիվ ինֆորմացիա է գնում, բայց դե ինչպես ասեմ, մենք արդեն սովորել ենք, թաքցնելու ոչինչ չունենք, ամեն անգամ հերքում ենք, դա գեղեցիկ պրակտիկա չի, դամար խնդրում եմ թող կան, տեսնեն ինչքան լավ այգի ունենք, ժամանակին ինչ ծառեր են ծաղկում տարբեր սեզոններին, վաղ գարնանից մինչև ուշ աշուն, այգին շատ գեղեցիկ է, որովհետև ստեղծված է նաև գիտական հիմունքներով, որպեսզի վաղ գարնանից մինչև ուշ աշուն շատ գեղեցիկ լինի, ունենանք եւ ծաղկած տեսակներ եւ գեղեցիկ աշտանային գունավորություն, այնպես որ ովքեր որ եղել են այգում եւ մեր ընկերներն են համարվում, դա դպրոցներ եւ բուհեր են, նրանք շատ սիրում են այգին։